Քնչական կոմիտեի արմավիրի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական վարույթի շրջանակներում իրականացված քնչական եւ վարույթային անհրաժեշտ գործողություններով պարզվել է, որ արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորը իր հետ նույն պատժախցում գտնվողի հետ, ում նկատմամբ հանրային քրեական հետապնդում էր հարուցվել իր հորը սպանելու համար, պարբերաբար ենթարկվել է բռնության։ Ձեռքբերված փաստական տվյալների համաձայն դեռևս 21 թվականի հոկտեմբերի 4-ին հիշյալ կալանավորն իր հետ նույն խցում պահվող կալանավորին պահանջել է կալանքի ժամկետի երկարացման դեպքում իրենց խուց չվերադառնալ, սպառնալով, որ հակառակ դեպքում վերջինիս համար վատ կլինի, քանի որ չի ցանկացել նույն խցում պահվել ինքն իր հորը սպանելու համար մեղադրվող, ինչպես նաև խցում ընդունված վարվելակերպի կանոններին չհետևող անձի հետ, եւ ինչպես որ խոստացել էին, կալանավորի վերադարձը նույն խուց ճակատագրական է լինում վերջինիս համար։ 2022 թվականի հոկտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության Արտադրության Նախարարության Արմավի քրեակատարողական հիմնարկից հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց կալանավորներից մեկը, որտեղ որ պահում է խցում, ինքնազգացողությունը վատացել է եւ երկարկանի մահճակալից վայր է ընկել եւ մահացել է։ Փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական նորոգրքի 155-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, այն սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարված դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվել է Երևան քաղաքի բնակիչը մահացողը եւ հայ վերջինիս առնի վրա հայտնաբերվել են տարբեր վարմնական վնասվածքներ, պարզվել է, որ վերջինս պահվել է եւս 3 կալանավորների հետ միասին, եւ գործով տուժողը, վարույթով տուժողը հանդիսացել է Երևան քաղաքի բնակիչ, ով կալանավորվել է սեփական հորը սպանելու համար, մեղադրվել է սեփական հորը սպանելու համար եւ հանահատուկ հանակակազմի կողմից ընդունվել նման վարվելակերպը, խցում գտնվողներից մեկը, նույն խցում պահող անձանցից մեկը պարբերաբար շուրջ 10 օր ցեցիա ենթարկել տուժողին, վերջինս մարմնի տարբեր հատվածներին հարվածներ հասցնելու եղանակով, ինչի հետևանքով վերջինս մահացել է։ Դատաբժշկական փորձակնության եզրակացության համաձայն դուժողի մահը վրա է հասել կրծքավանդակի փակ բուտ վնասվածքներ ստանալու հետևանքով։ Ստացված եզրակացության համաձայն վերջինիս մարմնի վրա, մասնավորապես դեմքի շրջանում, գլխի շրջանում, կրծքավանդակի շրջանում, վերին և ստորին վերջույթների շրջանում հայտնաբերվել են բազմաթիվ վնասվածքներ, որը դատաբժշկի հնարավոր չէր առաջանալ վայրընկնելու հետևանքով։ Նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։